Եվրոպայի խորհրդի հետ համագործակցությունը եւ կազմակերպության աջակցությունը Հայաստանում ընթացող ժողովրդավարական բարեփոխումների գործընթացում շատ կարեւոր է, ընդգծել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի խորհրդարանների նախագահների համաժողովի շրջանակում Եվրախորհրդարանի գլխավոր քարտուղար Մարիա Պեյչինովիչ-Բուրիչի հետ հանդիպման ընթացքում։ Կողմերն անդրադարձել են Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած լայնամասշտաբ պատերազմին եւ հետպատերազմյան իրավիճակին։ Ալեն Սիմոնյանը շեշտել է, որ Ադրբեջանը շարունակում է հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց պատանդառությունը, ոմանց դեմ հարուցելով կեղծ քրեական գործեր։ Օրենսդիր մարմնի նախագահը ընդգծել է ԵԽԽՎ-ի կողմից այս խնդիրն ուշադրության կենտրոնում պահելու անհրաժեշտությունը։ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է վեհաժողովի կողմից 2021 թվականի հունիսին Հայաստանում կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունների դիտարկմանը եւ տրված բարձր գնահատականին։ Քննարկվել են նաեւ մարդու իրավունքներին ու ժողովրդավարությանն առնչվող հարցեր։